Բանաթաբե կյան խմբակցության նիստեք ունեցել, որի ժամանակ թեշ քննարկում է եղել ու պահանջ, որպեսզի դուք մանդատը վարի դնենք։ Որքանով են տեղեկությունը իրականությանը համապատասխանում եւ արդյոք պատրաստվում եք ձեր մանդատը վարի դնել։ Նման միջադեպ չի եղել, տեղեկությունը չի համապատասխանում, ուղղակի զարմանում եմ խիդա խմբակցության ղեկավարը չեք բարձում, որ նման լուրեր են շրջանառվում արդեն գրեթե 3 օր է։ Իսկ երկրորդ հարցին մանդատը պատրաստում եմ վայր դնեմ, ոչ, չեմ պատրաստում, նման խոսակցություն ընդհանրապես չկա։ Այսինքն խմբակցությունում որևէ թեժ քննարկում, որևէ վիճաբանություն տեղի չի ունեցել։ Թեժ քննարկում ինչի հետ է։ Տեղեկություն կա, որ Երևանի քաղաքապետի մամլոխոսնակին դուք զանգել եք եւ խնդրել եք, այսինքն մամլոխոսնակը գրառում է կատարել Facebook-ում, որտեղ ձեր գործընկերոջ Սոֆիա Հովսեփյանին վիրավորել է, խնդրել է գրառումը ջնջել, ինչից հետո վիճաբանություն է սկսել ու խմբակցությունում քննարկվել է այդ հարցը։ Ես նախորդ իմ հարցազրույցում ասել եմ, որ ինձ ճանաչողները կփաստեն, որ ես չեմ կարա նման մարդու հետ վիճաբանություն ունեմ, այո, զանգել է, խոսակցություն եղել է, բայց հենց այդքանով ավարտվել է ու դրա շուրջ որևէ այլ հետագա process-ներ չի եղել։ Ինչի համար եք դուք զանգել, զանգել խնդրել եք, որպեսի գրառումը ջնջի Հակոբ Կարապետյան։ Այո, որ մի քաղաքական թիմ ենք եւ նման բաները անընդունելի է, նախ պարզաբանում եմ խնդրել, հետո խնդրել եմ, որ հորդորել եմ, որ նման բան չանի։ Ու վсё։ Իսկ ինչպես է արձագանքել մամուլի քարտուղար Հակոբ Կարապետյան ձեր խնդրը։ Թողենք հետո։ Մարզականքը ոչի բան, կմտածի երևի կանի կամ կարծեմ արել է, չեմ մանում։ Իսկ խմբակցությունում ինչպես են ընդունել ձեր այդ քայլը, որ ձեր գործընկերոջ Թասիբին եք, հա, կամ չեմ կարծում տենց քայլը վատ կընդունվի։ Չեմ հետաքրքրվել ով ոնց է ընդունել, հա։ Չեմ կարծում, որ նման քայլերը վատ են ընդունվում։ Համենայն դեպս նամանավանդ գործընկերների կողմից նամանավանդ եւ այդ քայլը ուղղված է ազգային ժողովի ինստիտուտի նկատմամբ պարված անհաջող փորձ։ Դուք կարծում եք, որ իսկապես մամուլի քարտուղարը վիրավորել է, այսինքն ձեր գործընկերոջ Սոֆիա Հովսեփյանը գրառման մեջ գրում եք մանդատը ուտի, այո, կարծում եմ, որ դա վիրավորական է։ Ու միգուցե մարդը վիրավորական իմաստով չի գրել, դրա համար եմ զանգել խնդրել պարզաբանում տա։ Մարդա հիմա գրել է, միգուցե գրածի տակ վիրավորանք չի տեսել, ու իրան հորդորել են, որ դա շատ կոպիտ վիրավորանք է ու անհարգալից վերաբերմունք ազգային ժողովի ինստիտուտի նկատմամբ։ Նրանից հետո չեմ, անկեղծ ասած, մի քիչ խառն եմ, չեմ հետաքրքրվել իր գրառումը ջնջել է թե չէ, բայց հույս ունեմ կջնջի, եթե չի ջնջի։ Քն այդ զրույցի ժամանակ հայուախառը արտահայտություններ եղել է, նշվեց, որ նաև իրար վիրավորել եք, հա, երկու կողմն։ Ով նշվեց։ Ըստ մեր տեղեկությունների, որ երկու կողմն էլ վիրավորել եք միմյանց։ Տեղեկությունները մի քիչ թերի է, թույլ տվեք դա հետագայում։ Խմբակցությունում այս հարցը չի քննարկվել, այսինքն դուք ասում եք, որ որևէ կեր չեք անում։ Չէ, չէ, այնց հարց խմբակցությունում չի քննարկվում։ Մանդատը վայր չեք դնի։ Մանդատը վայր դնելու պատճառներից մեկը մարդու պատգամավորի մանդատին գործունեությանը, այդ գործողություններում լիազորությունների չարաշահում, հա, որևէ նման բան պետք է անես, որ դու մտածես մանդատը վայր դնես։ Ես իմ սկզբունքայնությամբ երբևէ նման բան իմ ողջ կյանքի ընթացքում չեմ արել, ու այդ լուրերը, որ շրջանառվում են, թերի են ձեզ հասնում, անհնար է, որ ես մանդատը վայր դնեմ։ Պահանջ չկա խմբակցության ղեկավարության կողմից, նաև Էդուարդ Աղաջանյանի հետ եք հանդիպել։ Էդուարդ Աղաջանյանի հետ բացարձակ հանդիպում չեմ ունեցել, ընդհանրապես մոտիկից էլ չեմ ունեցել։ Չեմ ունեցել ընդհանրապես, նման պահանջ ուղղակի չի կարա լինի, չեմ անում, ինչքան եք տեղեկայված, տեղեկացված, որ ՍԱՄԱԿ-ը հակասահմանադրական է պատգամավորից պահանջել մանդատ վայր դնել, նման որոնց դրական կետ չկա, իսկ մեր խմբակցությունը նման պահանջ չի դրել իմ առջև, համենայն դեպս ես նման պահանջ չեմ ստացել։ Ինչ փոխհարաբերություններ ունեք այժմ թե վարչապետի Նիկոլ Փաշինյանի, թե խմբակցության ղեկավարության, թե ձեր ընդհանուր գործընկերների խմբակցության պատգամավոր։ Վարչապետի հետ կապված փոխհարաբերություն չեմ անում, ինչի նկատի ունեք, վարչապետի հետ միշտ
Գաղափարներ կիսող եմ եղել։ Թիմի անդամ եմ։ Չեմ կարծում, որ վարչապետը կարա կամ ես կարամ նենց բան թույլ տամ, որ վարչապետի հետ կոնֆլիկտ ունենամ, անհնար է։ Կարամ վարչապետի հետ մաքսիմում որ կարա լինի, դա քննարկում լինի որևէ հարցի շուրջ, բացառված է որ վարչապետի հետ կոնֆլիկտ ունենամ։ Բանության անդամների, պատգամավորների հետ ինչ փոխհարաբերություններ ունեք, լարվածություն չկա։ Նորմալ, ոչ մի լարվածություն, ոչ մի բան, ոնց կա միշտ նույնը։